Բարի լույս ձեզ, սիրելի հայեր, քույրեր և եղբայրներ, Աստծո կամքով Հիսուս Քրիստոսի անունով ողջունում եմ բոլորիդ։ Այսօր կարևոր օր է Մարիամ Աստվածածնի ավետման, որը կապված է Հիսուսի գալուստի հետ, սիրելիներս։ Եվ շնորհավորում եմ ամեն բոլոր կանանց մայրության օրվա համար, մայրության, գեղեցկության, այո, սիրելիներս, այսօր Մարիամ Աստվածածնի ավետման տոնն է, որ այդ խորհրդով, սիրելիներս, ցանկանում եմ բոլոր կանանց, որպեսզի բոլորը օրինակ ղեկալեք, վերցնեք հենց Մարիամ Աստվածածնից, որտեղ նա եղել է սուրբ, Աստծով սուրբ է եղել և նա օրինակ է բոլորի համար, Եվային փոխարինող անարատ որպես կին, սիրելիներս։ Եվ ամենակարևորը Աստծո անսահման սերը, գեղեցկությունը թող ձեզ հետ լինի, սիրելի կանայք, աղջիկներ, շատ ուրախ եմ, որ այսօր այդ տոնն է, մի ամսյակ է վերջապես իհարկե ավարտվում է, բայց ամեն դեպքում ամեն օր ձեր համար նվեր է, ուրախություն պարգևելու ձեր դեմքներին, ժպիտ, և ամենակարևորը երջանկություն, սեր, լավ կացեք, ամենակարևորը խաղաղության մեջ եղեք։ Աստված բոլորիդ հետ, սիրելիներ։